Parece bu. Bugün bu yere su dağı kadar mı çok çıkmıyorsa da artesiyan ise nokta bir. Yemi gürün çıkan can çıktı. Ընդհանրապես ես բայն դեռ միայն ես չեք ավարտական փաստաթղթերն են կազմված։ Բայց ճիշտ ամբողջ հողին ավարտված է, Veolia ընկերությունը 4 լիտր տեղ պայմանալ տվել, բայց կոստացել է նորության դեպքում ավելացնել։ 4 լիտրով ինչքան կա փոխվել։ 4 լիտրով մենք յուղի կեսը կապահովենք օրվա ընթացքում։ Գրաֆիկ կանեմ, մի օր մի կեսը կտանք, մի օր մի կեսը, քանի որ շատ մեծ բնակավայր է։ Մեր Վետի համայնքի խոշորությամբ երկրորդ ամենամեծ բնակավայրն է։ 1240 տնտեսություն այս բայցությամբ ջուրը երբ կգնա ֆիզիկապես։ Երբ որ Veolia ընկերությունը մեզ արդեն միացնի մայր ջրագծին։ Դա երևի ամենաուշը մեկ ամսի ընթացքում, երբ որ ավարտական փաստաթղթերը պատրաստվում են։ Այսինքն ինչ ենք արել։ Փողոցներում քաշել ենք, վերել ենք Հիմա տեսեք, այստեղ խողովակը թողնված է, այն ապեր են կոնգնա։ Այն խողովակը թողնված է, բայց հաշվիչը արդեն դիտահորի մեջ է, երբ որ գառնի ջուրը կունենա մուտք հաշվիչ, ինքը կարող արդեն իր խողովակը միացնել, քանի որ հիմա իրենք սնվում են արտեզյան ջրից, որպեսզի ընդհանրապես չջրազրկվեն, այս բանին արտեզյան ջրից են օգտվում, մինչև որ գառնի մուտք ունեն։ Սա պետք է միացվի այնտեղ, ոչ թե այնտեղից շարունակություն պետք է միացվի, այսինքն սա ներտնտեսայինի պոչն է։ Հա, հիմա իրենց բակից բերված այստեղից համաց։ Որի մեջ է։ Շատ է։ Այսինքն դրոցանտերը եւ գազաֆիտը որ բնակարանները գազը խաշեն դառնան աբոնենտ։ Ինչ համար մենք գումար պահանջում ժողովրդից այն նոր ընտիր տանիկներից որ գազ քաշեն կամ փոշոտ քաշեն ամեն ինչը փող է։ Բայց մենք գազի համար վճարում ենք, էլեկտրոէներգիայի համար վճարում ենք, պետք է դա անվճար լինի, չէ՞, մենք քաշենք, անվճար պետք է քաշենք։ Չի կարող անվճար լինի։ Բաբոցկա։ Դե նոր ստորտը անվճարման չի փոքրը։ Հիմա գիտեք ինչ, եթե մի բան ասեմ, էլի գնում ենք գյուղեր, մարդիկ ասում են, դե գազ չունենք, այս չունենք, գազ քաշենք։ Գազը քաշենք, ասում են, բա ստեղից ստեղի ա վճարում։ Ժողովուրդը պետք է վճարի, որ գա այդ գազը։ Հասկանում եք, պետք է վճարվի։ Այդ հարցին է 1000 անգամ անդրադառնում ենք, գնում ենք, նայում ենք։ Պետք է գին արվի, ամեն ինչը գին արվի, այնպես բան չկա, որ եթե մի բան մենք ուզում ենք ձրի, դի ուզում ենք, ուրեմն ուզում ենք կես ժամով, մի օր օր ենք ապրել դեր դառնում։ Չէ, դա վճարվի։ Ես հիմա դրա մասնագետը չեմ, որ ես շնորհակալ չէ, չէ, մի օր։ Ես դրա մասնագետը չեմ, որ գնի կառուցված կասեմ, բայց մի բան գիտեմ, որ տասնյակ անգամներ այդ հարցը բարձացվել է, եւ տասնյակ անգամներ մենք գնացել ենք նայել։ Եվ այդտեղ կա որոշակի տրամաբանություն։ Կա որոշակի տրամաբանություն։ Հիմա տենց ասեմ, ամեն ինչ։ Այո, ուզում եմ հավաքել 20 դրամով։ Հարսվարկի մանը, ինձ 30 դրամ փող չի մնում, ես ոնց պետք է ապրեմ ամբողջ տարին այդ 30 դրամ։ Դա դուք հարսվարկանի կին բանսա դրեք։ Ոնց կլի մեր ապրել, ես յոգացու ապրել։ Այդ հարցը ունի շատ պարզ եւ շատ 160 դրամ ու դա 100 դրամը դեր պայմանագրերը, ինչ որ Մշակում եք Մարգերի արանքը վարում եք, հնձում եք, վարում եք, ճիշտ է։ Հիմա այդ մարդիկ ասում են, որ դա նոր տեխնոլոգիան այն է, որ պետք չի դա անել։ Այսինքն, երբ որ մենք այս նոր տեխնոլոգիաները որդեգրենք,
Որտեղ գիտություն աշխարհը առաջ է գտնվում։ Այսինքն սա ինչ կապ ունի ձեր ասած իմ հարցի հետ։ Շատ բաց կապ ունի։ Որտեղ եթե դուք ձեր ծախսերը 1 կիլո խաղողի ստանալու համար նվազեցնեք, արդեն այդ գնի մեջ ձեզ կմնա ոչ թե 30 դրամ, այլ կմնա 35 դրամ, 40 դրամ, 50 դրամ, որովհետև մենք անընդհատ մտածում ենք, ասում ենք, ժողովուրդ 1 կիլո խաղող ունեմ, ես ուզում եմ այս 1 կիլո խաղողը ծախեմ կոպիտ ասած այն սագի անեկդոտի նման։ Տնտես, դուք էլ եք տնտեսվարող, ինքն էլ է տնտեսվարող, ոչ մեկ չի ուզում ավել փող տալ, բոլորը ուզում են որոշակի չափով փող աշխատել։ Ընդհանրապես մեր գյուղատնտեսության մեծագույն խնդիրը արդյունավետությունը եւ ինքնարժեքը նվազեցնելն է։ Այսինքն դուք պետք է ոչ միայն այդ կողմից նայեք, թե կառավարությունը ասա, որ ինքը 200 դրամով վերցնի։ Ոչ, դուք պետք է մտածեք ձեր խաղողի ինքնարժեքը նվազեցնեք։ Ինքնարժեքի նվազեցման տեխնոլոգիաները ձեզ ցույց տալը մեր գործն է, մենք պետք է դա անենք։ Էլ չեմ ասում, որ այսքան խոսում ենք գյուղատնտեսական կոոպերատիվների մասին, որ ինչքան տնտեսության տարածքները մեծ են, ինչքան իրար հետ համատեղ աշխատեք, այնքան ինքնարժեքը նվազեցնել։ Եվ այդ դեպքում խաղի մտերման ժամանակ 30 չմնա, 50 կմնա, 60 կմնա։ Այսինքն, ժորժ ջան, ես էլի եմ ասում, հա, մենք կարանք ընդվորում ենք այդ արել ենք, անում ենք։ Կարանք դա մի տարի անենք, երկու տարի անենք, ընդհանուր առմամբ գյուղատնտեսության մեր խնդիրը արդյունավետության մեջ է։ Դուք ոչ միայն պետք է մտածեք ոնց անենք, որ այս խաղողը ոչ թե 130-ով հանձնենք, այլ 160-ով հանձնենք, դա էլ մտածեք։ Պետք է մտածենք նաև ոնց անենք, որ այս 1 կիլո խաղողը ինձ վրա ոչ թե 90 դրամ նստի, այլ 80 դրամ նստի։ Եվ շատ մեր կտա։ Այգևանի գործանակով չի աշխատել։ Դե այգևանի միո։ Բայց անցյալ տարի այդպես չի հերթիկներ են տալի։ Ասում եմ դեր։ Այ որ ասում եմ, այդ բանում այն գյուղում են ասի, որ խաղագործները իրար այդ համախմբած են, որովհետև ամեն մեկը ուզում է առանձին գնա իրա մի տոննան հանձնի, որ խաղագործները համայնքը բնակավայրը կազմակերպած լինի եւ կարնա մթերող այդ միասնական ձայնով լինի։ Հիմա ինքը մի հոգի է, դուք 1000 հոգի եք, իրա դիրքը ուժեղ է, ինքը մի հոգի է, դուք էլ դարեք մի հոգի։ Ստեղծեք միրոպե, ստեղծեք գյուղատնտեսական կոոպերատիվ։ Բաժոր ջան, կներեք, դուք այնինչ որ դուք պետք է դուք անեք զորը, այնինչ որ մենք պետք է անենք զոր չի։ Մենք մեր ղեկավարությունը, ես կներեք, ես մենակ ձեր ղեկավարությունը չեմ, ես նաև մթերով գործանի ղեկավարությունը։ Այսօր հարյուրավոր մարսադպրոցներ, դպրոցներ, մանկապարտեզներ են կառուցվում։ Այդ որ գյուղը ասում եք մահանում, հազարավոր կիլոմետրերով ճանապարհներ են ասֆալտարում, հազարավոր դրան համամի դեմ։ Իսկ ես դուղում ոչ մի բան չի արվում։ Աստին ոչ մի բան չի արվում։ Այո։ Ասում եմ, ես ջրագիծը արվելա թե չի արվում։ Ջրագիծը դեռ չի արվում։ Միրոպես սպասի, եղբա։ Այսինքն արձանագրենք նրանից, որ ձեր այն արձանագրումը, որ ոչ մի բան չի արվել, իրականությանը չի արվում։ Եսի նկատուն է սպորտի ղեկավարության մի հատ բան չի արվում։ Լսի, եղբա, 30 տարի ոչ սպորտ արվե, ոչ են արվե, ոչ են արվե, ոչ են արվե, ոչ են արվե։ Այսինքն դուք ուզում եք մենք գանք, ես տարում ինչ կա չկա։ Ո՞նե գյուղը մի սպորտ չէ՞ երեխեքը զբաղվեն։ Եղբա, ես ասում եմ, մի հատ սպորտ համարի ոչ մի բան չկա։ Լսի, պետք ասում եք, այսօր հարյուրավոր մարզադպրոցներ են կառուցվում, մարզադահլիճներ, մանկապարտեզներ։ Ժողովուրդ հնարավորություն ամենակարծիքով գնա վեդի երեխուն տանի գա։ Սկզբից կտանի վեդի, հետո ստեղ է կկառուցի։ Հնարավորությունն է որ տանի, չէ՞ թա դա չաշխատի։ Անտեղ կկառուցենք, ստեղ կկառուցենք։ Է, պարոն վարչապետ։ Պարոն վարչապետ, ովել է դեն ասում։ Ինչ մի հատ ինչ է։ Մի հատ սպորտ բան կառուցեն երեխեքը։ Ես ամեն օր ամեն որտեղ եք աշխատում դու։ Ես չեմ աշխատում։ Ուրիշեր, ես Ուկրաինայում եմ աշխատում։ Այ եղբայր, գնում եք այնտեղ 1000 դոլար աշխատում, կարծես թե 50 դոլար։ Մեզ ուզում եք մի միլիոնի տեղ ծախեք, դա ինձ ձեր։ 30 տարի մեր գյուղը զովազներին ամեն տարի ֆուտբոլի ուսահամար են կարել։ 10 տարի այդ բաները, այդ բաները, ուրեմն Ուկրաինայի, լսի, եղբայր, ես էլ եմ փոքր մը։ Ուկրաինայում, Ռուսաստանում, Ամերիկայում որևէ մեկը Հայաստանի Հանրապետության համար չի կարա ավելի մեծ բան արածնի, քան Հայաստանի Հանրապետությունում աշխատող հարկ վճարող քաղաքացի։ Բայց խնդրում եք։ Եթե խնդրում եք, որ օգնենք։ Մի րոպե, եթե խնդրում եք, խնդրելու կարիք չկա, մենք առանց խնդրելու այդ ամեն ինչը անում ենք։ Բոլոր ծրագրերը ընթացքի մեջ։ Ամեն երեկո մի րոպե լսակ է։ Ամեն երեկո ես լինում գյուղամեջ, ես
ասեմ ձեզ, ես համ Ամերիկա, համ Կանադա ապրելու հնարավորություն ունեմ, բայց ես չեմ գնում գյուղից չեմ։ Եղբայր, լավ, ուզում ես գնա ապրի, եթե մի ծախեք մեր վրա էլի, վարբ ես կարամ Ամերիկա, ուզում ես գնա ապրի, եղբայր, մի ծախ ինձ վրա, որ դուք էլ էստեղ ապրում ես մեզ լավություն։ Մի ռոպե լսացեք, գործարար մարդիկ են, ինչա պետք, մի հատ բարբի զարբացեք, շտանգ եւ զարբացեք, գյուղում քանի գործարար մարդ կա։ 10-15 հոգի կա։ 10-15 գործարար հոգին, ինչքան է սպորտ դպրոցի համար դնում են, կառավարությունը կրկնապատկում այդ խոսքը։ Եպ, ումը դիմեմ այդ հարցում։ Ինձ հերրախոսից համար ես քեզ պետամ, բայց հետո ես հրապարակային հանդրադառնում եմ Այգավանի դրսի գործարարները գյուղի համար ինչքան փող են հավաքել։ Ես պատասխանատու ասում եմ, ինչքան հավաքեցին, կառավարությունը կրկնապատկում։ Դու գրեք, տեսեք, որ անում ամեն ինչ։ Պարոն Սարգսյան, մենք շնորհակալ ենք։ 385 միլիոն դոլար դրամ մեկ տարվա մեջ ձեր ամբողջ գյուղի 15 տարվա բյուջենն է դա կազմում, եթե դուք ուզենայիք այս ծրագիրը ձեր ուժերով անել, որի 60% կառավարությունն է հատկացրել, 40% վեդի խոշորացված համայնքը։ Ես իմ գյուղում 3 տարի գործ չեմ արել, տափերականում գործ չեն կարել, ոսկե տափում գործ չեն կարել, բերենք այդ փողերը, հավաքել ենք Այգավանում, խմելու ջրագծի 26 կիլոմետր ցանց ենք անցկացրել, ու հիմա դուք ասում եք ձեր գյուղում ոչ մի բան չի արել։ Այո, ես ամամիդ եմ։ Ձեր գյուղում 30 տարի չի արել, բայց վերջի 3 տարում արվում է։ Ես ու Այգևանի, մի րոպե, ես ու Այգևանի, հա, ոչինչ, ես ու Այգևանի ինչ ենք սարքում, մի հատ էլ ասեք, ինչ ենք սարքում։ Կանենք վարվիզատանը չտանգի, ֆուտբոլի դաշտը, Պարոն վարչապետ, ես ավելի շուտ բասկետբոլ, ինչի, ինչի։ Բարբիզ ասացեք մի հատ։ Մենք բարբիզ ասացանք։ Հա։ Խնդրի ինչքան հավաքեցիք կառավարությունը կգնա բարբիզ։ Գնացի։